Niçin bastın istedim? Gazetesiniz. Çıkıt. Biz kez gittim. İmaz çıkan. Portir nerencin cel kokyan kez. Hani mut kez edin. Çam karo anımın ker Petrosyan. Yes. Yes artık hala garvum em. Sirtes şat atsavum. Şat atsavum. Ne bıstatsız edin. Ne çarjı kovartın kovartın. Yes. Ես ես շատ եմ սիրում ընկերպետը։ Լավ կրում։ Ամեն շատ լավ կրում։ Սուրել հաց չարը։ Հանդիմի շտարդում։ Բա ինչ լավ ա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց ես լույս ջան։ Լավ տիկ ջան, ես դու վերադարձել ես։ Չէ։ Լույս ջան, չեմ թողնում։ Շեկուանը չի թողում։ Չէ։ Մենք մի հատ կախարդ ունենք, որ փորձում էր մեզ բաժանել իրարից, հետո տեսա, որ չի ստացվում։ Դենց որոշել է Տիգրանին էլ չի թողնի, որ դու փորձքը։ Մար, ով չի թողում, որ Տիգրանը։ Մար, լավ էլի, պետք չի։ Շեկոյանը։ Չէ, չգուշակեցիր։ Մեր դասը կլույս ջան, ուղիղ Գալստյանը։ Գալստյանը չի թողում, որ Տիգրանը գա։ Մար։ Տիկ, թող իմանան, ով է մեր դասղեկը։ Հա, ընկեր Գալստյանը չի թողում։ Երեխեք, բայց ոնց կարա Գալստյանը չթողնի։ Ինքը ամենաշատն էր ուզում, որ դուք միասին լինեք։ Եթե չի թողնում, ուրեմն չի կարողանում։ Ճիշտ ասում Լուսինեն։ Երեխեք, ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ ու գիտեմ, էլի հաստատ ինքը ուղղակի չի ուզում։ Բայց դե լավ է, որ միասին եք։ Լավ, դե գնացինք երեխեք մենք։ Հա, լավ։ Ասում էի, չէ, ժպտում ա, բարևում ա, բայց իրականում երեխեք ջան, ինքը շատ վատն ա։
Ոնցես։ Նե ոնց պիտի լինեմ, ոնց ու կամաց լինեմ։ Բա տենց ա։ Բայց դե գործը սաղարել եմ ոնցոր, որ ասել էի։ Լեսնում եմ, ապրես։ Մերսի, տես գնում։ Տես, չուշանաս։ Machine mom trouve des alien Adresse sous trois tours et va David Je te sagar am talia A kindarum khalo chenkits kelte swagarom marva pare te twals Adam khale u azro et redbi chuma tas te ti chenza twals Si dres tu khwa chata pil da li shado khwa Mi khabi me gamon smi ragala savari zapa Chet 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 ch